գրքիցներ, ես համոզված եմ, որ դուք արդեն տեղյակ եք որոշ իրադարձություններից և տեղյակ եք իմ Facebook-յան գրառումից, որի հիմնական իմաստը այն է, որ ես ձեզ բոլորին, մեր կողմնակիցներին, հեղափոխության բոլոր կողմնակիցներին, ժողովրդի իշխանության բոլոր կողմնակիցներին հրավիրում եմ հանրապետության հրապարակ հենց հիմա։ Այսինքն, եւ ես ուզում եմ ձեզ հետ խոսել անմիջապես։ Ну, գիտեք, որ բավականին բարդ իրավիճակի մեջ ենք գտնվում, եւ ես երեք եւ այսօր որոշումներ եմ կայացրել պաշտոնից ազատել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին եւ գլխավոր շտաբի պետին, այսինքն ես թղթերը արդեն ստորագրել եմ, որից հետո հետևել է գլխավոր շտաբի հայտարարությունը, որով զինվորականները պահանջում են իմ հրաժարականը։ Ինչն է նման քայլի պատճառը նրանց կողմից, սա շատ կարևոր է արձանագրել, եւ ես այդ արձանագրումն եմ ուզում անել Հանրապետության հրապարակում, բայց ամեն դեպքում ամենակարևոր խնդիրը, որ այսօր մենք ունենք, ժողովրդի եւ քաղաքացիական իշխանությունը պահպանելն է, որովհետեւ այն ինչ տեղի է ունենում, ես որակում եմ որպես ռազմական հեղաշրջման փորձ։ Դուք գիտեք, որ տեղի ունեցածի ամբողջ պատասխանատվությունը ես վերցրել եմ իմ վրա եւ փորձել եմ ամեն ինչ անել, որ բոլոր հարցերին ես ինքս պատասխանեմ, բայց մենք եկել ենք մի փուլի, որտեղ ցավոք սրտի մեր որոշ բարձրաստիճան զինվորականների հարցեր տալուց չենք կարող խուսափել, որովհետև եթե մենք ուզում ենք, որ պատերազմի վերաբերյալ ամբողջ ճշմարտությունը հայտնի դառնա, մենք մեր մի քանի բարձրաստիճան զինվորականների չենք կարող հարցեր չտալ։ Բայց մեր հարգելի եւ սիրելի մի քանի գեներալների դուր չի գալիս, որ մենք հանրությունը, քաղաքացիական իշխանությունը, կառավարությունը կարող են իրենց հարցեր ունենալ մի քանի դրվագների վերաբերյալ։ Բայց դա անխուսափելի է։ Դա չի նշանակում, որ այդ հարցերի պատասխանի արդյունքում պիտի անպայման ինչ-որ բաներ տեղի ունենան, բայց մենք պիտի իմանանք մի շարք հարցերի պատասխաններ, կոնկրետ մարտական, ռազմական դրվագների հետ կապված պատասխաններ, պիտի հասկանանք, թե ինչքան ինչ կապեր են գոյություն ունեցել որոշ բարձրաստիճան սպաների եւ որոշ քաղաքական շրջանակների միջեւ, ովքեր էին, որ պատերազմի ընթացքում կապվում էին բանակի հետ, եւ փոխանակ ասել, որ ձեր մարտերը տարեք, նրանք անդադ հորդորում էին, որ պետք է իշխանության խնդիրը լուծել։ Եվ ես այս ամենի վերաբերյալ ուզում եմ ձեզ հետ ունել, եւ ել չեմ ասում, նոյեմբերի 9-ին հաստատության էլի հեղաշրջման փորձը, երբ որ պարզվեց, որ կան շրջանակներ, ովքեր ուզում են հարցակվել կառավարության բարձրաստիճան ներկայացուցիչների վրա, հաշվի առդար տեսնել, որպեսզի նաև պատերազմի վերաբերյալ ամբողջ ճշմարտությունը ի հայտ չկա։ Այս հարցերի շուրջ եմ ես հրավիրում ձեզ Հանրապետության հրապարակ, եւ նախ ուզում եմ կոչ անել պահպանել հանդարտություն, այսինքն ոչ մի կտրուկ գործողություն չանել, ուղղակի որպես քաղաքացիական խաղաղ ժողովրդական խաղաղ հավաքի մասնակից գալ Հանրապետության հրապարակ։ Նաև ուզում եմ կոչ անել, որ մեր բոլոր զինվորներին, զինվորականներին շարունակեն իրականացնել հայրենիքի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության իրենց գործառույթները, եւ որևէ դեպքում զգոնությունը չկորցնեն։ Ամեն ինչ վերահսկողության տակ է, ամեն ինչ
մեր զինվորների վերահսկողության տակ է եւ այդտեղ իհարկե պետք չի թույլ տալ որևէ ծառայական գործընթացներին հակասող որևէ գործողություն։ Շատ կարևոր է արձանագրել նաեւ որ անթույլատրելի է որ զինված ուժերը բանակը զբաղվեն քաղաքականությամբ եւ հանդես գան քաղաքական գնահատականներով։ Ես հասկանում եմ, որ խոսքը այստեղ բնականաբար խոսքը ոչ բոլոր մեր զինվորականների մասին է, նրանց մեծ մասը պարզապես վերադասի հրաման են կատարել, բայց ես ուզում եմ ընդգծել, որ նրանց վերադաս է նաև պաշտպանության նախարարը, ցավոք սրտի, և նրանց վերադաս է նաև վարչապետը և զինվորականները պարտավոր են ենթարկվել այն հրամաններին, հրահանգներին, որոնք օրինական հրամաններին եւ հրահանգներին, որոնք տրվում են վերադասի կողմից։ Այս պահին կարող եմ ասել, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը արդեն նաեւ դե յուրե ազատված է աշխատանքից եւ նա որպես այդպեսին հանդես գալու իրավունք չունի, իսկ գլխավոր շտաբի պետին ազատելու համար անհրաժեշտ թղթերը ես ստորագրել եմ եւ ընթացք է տրված այդ պրոցեսին։ Ես բոլորին ուզում եմ շնորհակալություն հայտնել իրենց կատարած ծառայությունների համար եւ ուզում եմ հույս եւ համոզմունք հայտնել, որ մենք այս իրավիճակը հաղթահարենք Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով եւ ձեւով, այսինքն մենք առաջիկայում գլխավոր շտաբի նոր պետը կնշանակենք եւ գլխավոր շտաբի պետի տեղակալներ կնշանակենք։ Այժմ պաշտպանության նախարարին հրահանգված է կատարել իր բոլոր գործառույթները, իրականացնել իր ծառայական պարտականությունները եւ զինված ուժերի բնականոն գործունեությունը ապահովել։ Իսկ այս պահին ընդամենը ուզում եմ ասել հետեւյալը, սիրելի հայրենակիցներ, որ հիմա ուղղակի հիմա բոլորիդ հրավիրում եմ Հանրապետության հրապարակ մեր անելիքների մասին խոսելու եւ ձեր առաջ ելույթ ունենալու եւ մի շարք հրատապ եւ հետաքրքրող հարցերի անդրադառնալու։ Շնորհակալ եմ այսքանը, բոլորիդ կոչ եմ անում գալ Հանրապետության հրապարակ։